Ուրախ եմ ես ձեզ բոլորից շնորհավորում եմ ձեր վերջին զանգի կապակցությամբ եւ ինչ ենք մենք ես միջոցառումը կազմակերպել։ Մենք ես միջոցառումը կազմակերպել ենք ի նշան նրա, որ ձեզ համարում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի, Հայաստանի Հանրապետության տերը, Հայաստանի Հանրապետության սեփականատերը եւ մեր շարժումը, մեր թավշյա հեղափոխությունը մի շատ կարևոր կարգախոս ուներ եւ ունի, երբ քաղաքացիները վանկարկում են, մենք ենք տերը մեր երկրի։ Այս տարածքը ստեղծվել է եւ հիմնադրվել է որպես բարձրաստիճան պաշտոնյաներին սպասարկող մի տարածք եւ մենք հարկ համարեցինք, որ դուք սահմանամերձ համայնքների շրջանավարտները հնարավորություն ունենակ ձերորը նշել այստեղ ի նշան հենց այդ բանի, որ մենք ծառայում ենք ձեզ, ծառայում ենք Հայաստանի Հանրապետությանը եւ մեր մեծագույն խնդիրն է մեզնից կախված ամեն ինչ անել, որպեսզի դուք ամեն օրվա այդ զգաք, որ ապրում եք ավելի ու ավելի լավ երկրում, ավելի ու ավելի լավ հայրենիքում, եւ ես հույս ունեմ, որ դուք դա այս ընթացքում արդեն զգացել եք, մինչեւ նույնիսկ այստեղ գալը զգացել եք այդ պիսի։ Այո, մարդիկ զգացել եք այն ուղղակի հարցը։ Ես դրա համար չափազանց ուրախ եմ, բայց այսօր իմ պլանների մեջ չի մտնում մխրճվել ձեր միջոցառման մեջ ելույթներով եւ տարբեր բաներով։ Ես ուղղակի ձեզ հետ կմասնակցեմ, ես միայն մի բան եմ ուզում ասել, շնորհավորում եմ բոլորի, շնորհավորում եմ ձեզ, մեծ հաջողություններ եմ մաղթում հետագա կյանքում եւ ուզում եմ ընդամենը մի բան ասել, որ մեր երկրի եւ ձեր, մեր բոլորի պրոբլեմը, պրոբլեմների լուծման կարևորագույն միջոցը կրթությունն է։ Խնդրում եմ երբեք կրթությունը չթերագնահատեք։ Այսօր մենք մշակույթի գործիչների հետ հանդիպում ենք ունենում եւ խոսում ենք դրա մասին, որ ցավոք Հայաստանում կան խմբեր, կան միջավայրեր, որոնց որտեղ կարող են տեղի ունենալ հետեւյալ կարգի խոսակցություններ։ Իսկ մեր ինչին է պետք սովորելը, իսկ մեր ինչին է պետք կրթությունը, դա ինչի համար է ընդհանրապես։ Ես ուզում եմ ասել, որ նոր Հայաստանում կրթությունը, փոխադարձ հարգանքը եւ ընդհանրապես կրթական ցենզի շարունակական բարձրացումը առաջնահերթություն է, եւ ես ուզում եմ ձեզ ոչ անել, որ դուք ձեր հետագա կյանքում ամեն հաջորդ օր լինեք, ունենաք ավելի բարձր ինտելեկտուալ մակարդակ, քան ունեիք նախորդ օրը։ Ոչ մի օր, ոչ մի ժամ, ոչ մի վայրկյան չի կարելի դադարել սովորել ամբողջ կյանքում։ Մեզնից յուրաքանչյուրի ամենամեծ առաքելությունը եւ ամենամեծ պարտավորությունը ամեն հաջորդ օր լինել ավելի կիրթ, ամեն հաջորդ օր ունենալ ավելի բարձր կրթական ցենզ, ամեն հաջորդ օր ունենալ ավելի բարձր ինտելեկտուալ մակարդակ, եւ սա չի վերաբերվում միայն ինչ որ գիտելիքներ անգիր անելով, իմանալով, թե ասենք որն է աշխարհի ամենամեծ գազին կամ թերակազին, չնայած դա իմանալը լավ է եւ չի խանգարում, դա վերաբերվում է նաեւ մեր փոխադարձ հարաբերություններին, երկու քաղաքացու միջև հարաբերություններին, ձեր ընկերոջ, ձեր ընկերու հետ, ձեր ունեցած հարաբերություններին, ձեր հարևանի հետ ունեցած հարաբերություններին, իշխանության նկատմամբ ձեր ունեցած վերաբերմունքին, իշխանության ձեր առաջ ունեցած պարտավորության ընկալմանը։ Բայց ես ոնց որ թե իմ իսկ առաջադրած կանոնը խախտում եմ եւ արդեն սկսում եմ, այսպես ասած, քաղաքական ենթատեքստեր ունեցող ելույթ ունենալ, ես չեմ ուզում ընդհատեմ այլևս ձեր միջոցառումը, շնորհավորում եմ բոլորին։